Եթերում Ստեփան Ավանյուս հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես, ինչպես ամեն շաբաթ, այս շաբաթ ևս Ստեփան Ավանի քաղաքապետարանում աշխատանքային շաբաթը սկսվել է խորհրդակցությամբ, մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Մի շարք կիսատ գործեր կան կապված Սագամար Փակ Բաժնետ իրական ընկերության հետ, հաշվի առնելով ընկերության ներկայիս վիճակը, քաղաքապետը պատասխանատուներին հանձնարարում է հողային հարցերից մինչև հարկեր ու տուրքեր բոլոր խնդիրները լուծել օրենքով սահմանված կարգով միայն։ Ընկերության հաշիվները կալանքի տակ են, բայց դա չպետք է խանգարի քաղաքապետարանի առջև պարտավորությունները կատարել, ասում է քաղաքապետը։ Պետք է նախ բոլոր խնդիրները ամրագրել փաստաթղթերով, որպեսզի հետո հարցեր չառաջանան։ Հողերի վարձակալության պայմանագրեր, համայնքային սեփականության հողեր, հողեր, որոնց համար չկան պայմանագրեր, սակայն օգտագործվում են, վերջապես ապօրինի օգտագործվող հողատարածքներ կամ սեփականատերեր, ովքեր չեն կատարում վճարումները, քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանը համապատասխան բաժինների պատասխանատուներին խիստ հանձնարարում է նաև մեծ ուշադրություն դարձնել այս հարցերին, բոլոր խնդիրները լուծել բացառապես օրինական ճանապարհով և, որ ամենակարևորն է, հստակեցնել անհասկանալի իրավիճակը։ Ղարաքեշյանը նշում է նաև, որ պետք է մեծ ուշադրություն դարձնել հատկապես մեծ հողակտորներ զբաղեցնողներին, չստացվի այնպես, որ քաղաքապետարանը խոչընդոտում է իր բակում 20 մետր հողակտորի վրա կարտոֆիլ ցանած քաղաքացու աշխատանքին, խնդիրը հեկտարներն են, որոնք չգիտես ինչու օգտագործվում են, բայց սեփական եկամուտ դրա համար չի գանձվում։ Անօրինական ոչ մի գործունեություն, սա պետք է սկզբունք դառնա, ասում է քաղաքապետը։ Խորհրդակցության ընթացքում առնադարձ է կատարվում նաև եկամուտների հավաքագրման ցուցանիշներին, վիճակը վերահսկելի է, քաղաքապետին զեկուցում է ֆինանսական բաժնի պետը, քաղաքապետն էլ հանձնարարում է հետևողական լինել, իսկ թերացողներին նախ ծանուցել, ապա սահմանված կարգով գանձել եկամուտները։ Շարունակում ենք թողարկումը։ Ստեփան Ավանն ու Ստեփան Ավանցին սահմանին կանգնած զինվորի կողքին են։ Լարվածության առաջին իսկ օրվանից բազմաթիվ Ստեփան Ավանցիներ պատրաստակամություն հայտնեցին մեկնել սահման։ Կամավորներից շատերը մեկնեցին, շատերն էլ գրանցվեցին ու սեփական կյանքի գնով կպահեն հայոց սահմանը, եթե դրա կարիքը լինի։ Բացի սա, Ստեփան Ավանից սահման մեկնեց մեկ բեռնատար լցված զինվորի ու կամավորի համար անհրաժեշտ պարագաներով, իսկ քաղաքի եկեղեցում Ստեփան Ավանցիները աղոթեցին խաղաղության ու ընկած մարտիկների հոգիների հանգստության համար։ Ստեփան Ավանի գլխավոր աղոթատեղին մարդաշատ է, քաղաքապետը, քաղաքապետարանի աշխատակիցներն ու բազմաթիվ Ստեփան Ավանցիներ եկել են աղոթելու խաղաղության ու նաև սահմանին հերոսաբար ընկած զինվորի հոգու հանգստության համար, հոգևոր հովիվը նախ հայր մեր աղոթքն է առաջնորդում։ Օրհնյաբեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ երկինքն ես, սուր երիցյա ամուքո, ես սարքայցին քո, երիցին կամքո, որ մեզ սերքինը սերել է, ըսած մեր հանապազոր, տուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որ մեզ և մեր կողմ մերոց պարտաբանած, և մի տան իր մեզ իսպորձություն, այդ հրկյազ մեզ իչարեն, զիքո արքայություն, և զորություն, և հաղաքականությանս, ամեն։ Ռազմահայրենասիրական ու հոգևոր դաստիարակություն, այս երկու արժեքները յուրաքանչյուր հայի համար պետք է լինեն առաջնային, և այդպես էլ կա։ Ստեփան Ավանցիները ոչ միայն աղոթեցին, այլև շատերը որպես կամավոր ներկայացան Ստեփան Ավանի կամավորական ջոկատ, ասելու, որ պատրաստ են ամեն րոպե սահման գնալու։ Շատերը մեկնեցին, շատերն էլ ամեն օր իրենց պատրաստակամության մասին են հիշեցնում։ Ստեփան Ավանի կամավորական ջոկատի ընտանիքներից մի խումբ արդեն ուղարկվել են Արցախ ռազմաճակատ, և այս պահին գտնվում են ռազմաճակատի առաջի կծում, պատրաստ են նաև երկրորդ խումբը, որը սպասում է հրամանի։ Հրամանն ու անհրաժեշտությունը կլինի, պատրաստ կլինեն նաև երկրորդ խմբի ներկայացուցիչները, նրանք զանգի են սպասում։ Ստեփան Ավանցին մի բանում վճռական է, սահմանին կանգնած երիտասարդը պետք է մշտապես թիկունքից աջակցություն զգա։ Այս գիտակցությամբ քաղաքում համախմբվում են նաև ևս մեկ գաղափարի շուրջ։ Քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանն անձամբ ներդրում է ունեցել, անձամբ էլ եկել է իրավիճակին ծանոթանալու։ Քաղաքից ուղարկված օգնությունը պետք է ժամ առաջ հասնի զինվորին, կամավորին կամ ռազմական գործողությունների հետևանքով անօթևան մնացածին, կարտոֆիլից մինչև պահածո ու ծխախոտ։ Ստեփան Ավանից առաջին մեքենան, որը լցվել էր ինչպես Ստեփան Ավանցիների, այնպես էլ տարածաշրջանի համայնքների ղեկավարների ու բնակիչների ջանքերով, մեկնեց Արցախ, հավաքագրումը կշարունակվի առաջիկայում ևս։ Կազմակերպվել է ուրեմն սնունդի հավաք, և այսօր ժամը 12-ին սնունդով բեռնված մեքենան
արդեն ուղևորվել է ուրեմն դեպի Արցախ։ Սալավագույն վկայությունն այն բանի, որ հայ զինվորը մենակ չէ, գուցե այս նախաձեռնությունները ազերիներին ստիպեն անել մի պարս հետևություն, հայի ուժը անհաղթելի միասնության մեջ է։ Այլ թեմաներից Ստեփանավանի ծննդատանը ապրիլի 7-ին լույս աշխարհ եկած փոքրիկների մայրիկները անակնկալի են եկել տոների կապակցությամբ։ Հիմա այդ մասին։ Ստեփանավանի ծննդատանը մայրացած կանանց երկու մայրության և գեղեցկության ու մայրանալու առիթով շնորհավորելու են եկել Հայաստանի Հանրապետական կուսակցության կանանց խորհրդի Ստեփանավանի տարածաշրջանի նախագահ Սեդա Թունյանը, կանանց խորհրդի այլ ներկայացուցիչներ, Ստեփանավանի քաղաքապետարանի աշխատակազմի գլխավոր մասնագետ Մարինե Վահրամյանը և քաղաքի հոգևոր հովիվը։ Հանրապետական կուսակցության կանանց խորհրդի նախագահ Հերմինե Նախդալյանի նախաձեռնությամբ հյուրերը մայրիկներին շնորհավորելու զատ նաև երեխաների համար անհրաժեշտ վերներ են հանձնում, իսկ հոգևոր հովիվը մանկական աստվածաշունչ են նվիրում մայրիկներին, շնորհավորելուց ու նվերներ հանձնելուց հետո հյուրերը հետաքրքրվում են փոքրիկների ու մայրիկների առողջական վիճակով։ «Լավ ենք», պատասխանում են վերջիններս, «դե եթե ամեն բան լավ է, հիմա մաղթանքներ»։ Հյուրերը նախ խաղաղություն են մաղթում, ապա հոգևորականն է օրհնում նորածիններին ու նրանց մայրիկներին։ Ձեր երեխաները առողջ լինեն, ողջ լինեն, թող մեր ազգը բազմապատկվի, ձեր երեխաները խաղաղ պայմաններում մեծանան, առողջ ենք կրկնում, երջանիկ մայրիկներ լինենք։ Ապրիլի 7-ը ոչ միայն մայրության և գեղեցկության տոնն է, այլև մեծագույն կույսի մայրամասվածածնի ավետման տոնը, որ այդ կատարյալ մայրը, ինչպես որ իր մանուկ Հիսուսին սնեց և մեծացրեց, այդպես էլ թող ձեզ զորություն ու կարողություն տա։ Իր օրնությունը ձեզ փոխանցի, որպեսզի դուք եք կարողանաք ձեր փոքրիկ մանուկներին սնել, մեծացնել, Աստծո խոսքով դաստիարակել։ Միայնակ մարդը մարդուն չի կարող դաստիարակել առանց Աստծո։ Թող Աստված անընդհատ ձեզ հետ լինի, ձեզ աջակից լինի, իսկ Մարիամ Աստվածածին անընդհատ ձեզ հովանի լինի, իր մայրական նաև խորհուրդներով։ Անընդհատ խնդրեք Տիրամուրը, որպեսզի ձեր կողքին լինի, ձեր փոքրիկ մանչուկներին բարի նվահանգիստ տանելու համար։ Եվ մի ժամանակ թերթերեք շնորհավորել նաև մայրության և գեղեցկության տոնի առիթը, որովհետև մեծագույն բերկրանք ունեք։ Եվ մայր կոչվելու, և նույն ժամանակ նաև գեղեցկուի դառնալու, գեղեցկուի կոչվելու։ Եվս մեկ լուրջ կապված կանանց միամսյակի հետ Ստեփանավանի Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատի տնօրեն Անուշ Ղարաքեշիշյանը, բժշկական կենտրոնի սրտաբան Ռուզաննա Մարիկյանը, Ստեփանավանի երաժշտական դպրոցի տնօրենի պաշտոնից վաստակած հանգստի անցած երաժիշտ Մելանիա Բաղրամյանը և մանկավարժ քանոնահար Լարիսա Չալաբյանը Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից արժանացել են շնորհավորագրերի։ Հիշեցնենք, որ նշված կանայք ներգրավված են եղել Տրոյա կրեդո գովազդային գործակալության կանանց բացառիկ միամսյակ նախագահ գծում, որին աջակցում էին Լոռու մարզպետարանը ու Ֆորտունա հեռուստաընկերությունը։ Միջոցառումը, որի ընթացքում կանայք հերթական անգամ արժանացել են ուշադրության, բացառիկ միամսյակի ամփոփումն էր։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։